Ռազմական գործողություններից զերծ մնալու Բաքվի խոստումը խախտվեց։ Այսպես էր Բեռլինն արձագանքել Արցախի դեմ ադրբեջանական հարձակմանը։ Սակայն պատրաստ է արդյոք Գերմանիան դադարեցնել Ադրբեջանից նավթի և գազի ներկրումը և պատժամիջոցներ սահմանել ընդդեմ Բաքվի, եթե Հայաստանի վրա նոր հարձակում լինի։ Հարցը Երևանում Անալենա Բերբոքին տալիս են գերմանացի լրագրողները։ Ես այստեղ եմ, որպեսզի էսկալացիա տեղի չունենա այս տարածաշրջանում, որպեսզի խաղաղության այս պատուհանն օգտագործվի և ամեն տեղ ասում եմ, որ Գերմանիան պաշտպանում է Հայաստանի ու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Մենք կանգնած ենք այդ երկրների կողքին, որպեսզի հնարավոր լինի խաղաղ համաձայնագիր ստորագրել։ Սանկցիաների մասին ուղիղ հարցին ուղիղ չի պատասխանում Բունդեսնախարարը։ Ասում է, Հայաստանին կարող են օգնել նաև անվտանգության հարցերում։ Ինտենսիվ մտքեր ենք փոխանակել, որպեսզի դիմակայուն և ամուր ժողովրդավարություն հաստատվի Հայաստանում և երկիրը կարողանա պաշտպանել իր անվտանգությունը։ Բեռլինում կարծում են, որ Շարլ Միշելի ջանքերը կարող են կամուրջ հանդիսանալ Հայաստան-Ադրբեջան խաղաղության համար։ Եվրամիությունը չեզոք միջնորդ է Հայաստանում, բայց դիտորդական առաքելությունը նաև շահայական պիտի լինի Ադրբեջանի համար, ասում է Բերբոքը։ Միրզոյանի խոսքով անվտանգային մեխանիզմները, որ նախատեսել էր Հայաստանը, արդյունավետ դուրս չեկան։ Հիմա Երևանը շահագրգռված է խորացնել կապերը Եվրամիության հետ։ Անվտանգության սպառնալիքները շարունակում են գոյություն ունենալ։ Այսօր էլ ցավոք սրտի մենք դեռ ունենք լուրջ մտավախություններ, որ հարևան երկրների շրջանում Ադրբեջանի կողմից մասնավորապես դեռ կան հավակնություններ այս կամ այն կերպ տարածքային պահանջներ կան Հայաստանի Հանրապետության նկատմամբ կամ որոշակի վերապահումներ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության նկատմամբ, մասնավորապես երբ խոսքը գնում է օրինակ տարածաշրջանային ենթակառուցվածքների մասին։ Փախստականների մարտահրավերներին դիմակայելու հսկայական աշխատանքի մեջ Գերմանիան խոստանում է մենակ չթողնել Հայաստանին։ Շոլցի կառավարությունը հավելյալ 9.3 միլիոն եվրո կհատկացնի տեղահանված արցախցիներին օգնելու համար։ Բացի այդ, ըստ նախարարի, Գերմանիան և Հայաստանը մեկ հարցում միմյանց նման են։ Երկուսն էլ էներգետիկ կախվածություն ունեն Ռուսաստանից։ Մեկ օրում դա չի փոխվելու, ասում է Անալենա Բերբոքը։ Նա Երևանից մեկնելու է Եվրոպայի հետ էներգետիկ ամուր կապեր ունեցող Բաքու։ Ահարոն Հայրապետյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։